Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք 2015 թվականի պետական բյուջեի նախագիծը և ըստ էության այնքան էլ ակտիվ չեն ընթանում քննարկումները, որը որ նկատվել է նաև լրագրողների կողմից։ Առաջինը պետք է ասեմ բյուջեի անուններ դնելու հետ կապված, որ բազմիցս նշվել է, որ սոցիալական բյուջե է, չգիտեմ, զարգացման բյուջե, առաջընթացի բյուջե, տարբեր անուններ կա, աղքատության հաղթարման բյուջե։ Ես կարծում եմ, որ նաև մարդիկ կային, որ զարմանք էին արտահայտում, որ այս բյուջեն զարգացման բյուջե չէ, և զարմանում էին։ Իսկ ես զարմանում եմ, որ մարդիկ զարմանում էին, որ այս բյուջեն զարգացման բյուջե չէ։ Որպեսզի ունենայինք զարգացման բյուջե, պետք է ամբողջ տարվա ընթացքում խորհրդարանը բարեփոխումների տարբեր փաթեթներ ընդուներ միտված զարգացումներին, բարեփոխումներ, որոնք զարգացնում են տնտեսությունը, բայց մեր խորհրդարանը և մենք նման բանով չենք զբաղվել, ոնց որ այս տարվա ընթացքում։ Եթե չենք զբաղվել, եթե չունենք այդպիսի օրենքներ ընդունած միտված զարգացմանը, ոնց էինք ուզում, որ ունենանք զարգացման բյուջե։ Դա մարդ պետք է ուղղակի զարմանալ, որ զարգացման բյուջե չէր կարող լինել, և դրա պահանջն էլ ինքնին կարծում եմ անհիմն է, այսինքն պահանջել այս վիճակով զարգացման բյուջե որևէ հիմնավորում չունի։ Այս բյուջեն ըստ իս եղածը պահպանելու բյուջե է, այսինքն ինչ ունեցել ենք 14 թվականի ընթացքում, փորձել պահել 15 թվականին, գումարած աշխատավարձերի բարձրացում, ուրիշ բան ես այստեղ ըստ էության չեմ տեսնում։ Կարևորում համարում մի շարք խնդիրների անդրադառնալ, առաջինը, որ բազմիցս եմ խոսել, դա տարածքային համաչափ զարգացման և ապակենտրոնացման խնդիրն է։ Մինչև մենք չվերանայենք մեր ֆինանսական համարտեցման և դոտացիաները տալու օրենսդրությունը, մինչև չփոխենք կենտրոնացված քաղաքականություն վարելը, մինչև չվերանայենք ռեսուրսների արդարացի բաշման սկզբունքները, թե ինչ սկզբունքներով ենք մենք բաշվում մեր պետական ռեսուրսները համայնքների և քաղաքների, մարզերի և մայրաքաղաքի միջև, մենք չենք կարող խոսել տարածքային համաչափ զարգացման մասին, որը որ բոլոր կառավարությունների ծրագրում առանցքային դրույթներից մեկն է, այսինքն ում ինչ արցնում ես, ասում է դե համաչափ տարածքային զարգացում, ապակենտրոնացում և այլն և այլն։ Եվ ինչ ա եղել, սկզբունքը որն ա, ասում են, որտեղ շատ մարդ կա, այնտեղ շատ ենք փող դնում, որտեղ քիչ մարդ կա, այնտեղ քիչ ենք փող դնում, հիմա որտեղ շատ մարդ կա, որտեղ շատ եք փող դրել, այնտեղ մարդիկ ավելի են շատանալու ու շատանում են, որտեղ կյանքի որակը այդտեղ ավելի լավն ա, իսկ որտեղ քիչ մարդ կա ու դուք դրա համար քիչ եք այդտեղ փող տալիս, այդտեղ մարդիկ քիչանում են, նոսրանում ա բնակությունը, պարզ, շատ պարզ բան ա, ինչ կա այդտեղ զարմանալու, կամ համարտեցում անելու համար ասենք սկզբունք նայել ծնելիությունը, հարկեր հավաքելը, եթե այդտեղ ռեսուրսներ չկա, աուրա չկա ապրելու, այդտեղ ոնց ա ծնելիություն ավելանալու, որ մենք էլ դրա հիման վրա գումարները ավելացնենք այդ տարածքներում։ Պարզ ա չէ, որ որտեղ քիչ մարդ կա, պետք ա շատ փող դնենք, պայմաններ ստեղծենք, որ մարդիկ շատանան այդտեղ, տարբեր տեղերից գան այդտեղ, այդ պայմաններով ապրեն, պարզ բան ա չէ, բայց մենք վերջի 15 տարվա ընթացքում դոտացիաները բաշխել ենք այդ սկզբունքով, այսինքն որտեղ շատ մարդ, այնտեղ շատ փող, որտեղ քիչ մարդ, այնտեղ քիչ փող, և արդյունքում ունեցել ենք մի իրավիճակ, որ մեր պետությունը վերածվել մայրաքաղաքի, ամեն ինչ գալիս ա մայրաքաղաք և կենտրոնանում ա այստեղ։ Ուզում ես լավ առողջապահություն, ուզում ես մայրաքաղաք, ուզում ես լավ կրթություն ստանաս, գնում ես մայրաքաղաք, ուզում ես լավ ծառայություններից օգտվես, գնում ես մայրաքաղաք, այսինքն ինչի ցանկություն որ առաջանա լավ բանի, գնում ես մայրաքաղաք։ Նոր առողջապահության նախարարներ խոսում, ես շատ հարգում եմ, մարզերում առողջապահական որակյալ ծառայություններ մատուցելու համար մենք հիմա կենտրոնացված մեծ հիվանդանոցներ ենք կառուցում, ես ողջունում եմ, բայց մինչև մենք հասնենք այդ հիվանդանոցների կառուցման ավարտին, նաև ոչ մասնագետ լինի այդ մարզերում, որտեղ աշխատի, ոչ էլ հիվանդ։ Դրա համար ես կարծում եմ, որ պետք է մենք ծայրից ծայր վերանայենք այս ֆինանսական համարտեցման և դոտացիաներ տալու խնդիրը։ Տեսեք, 11 թվականին 36 միլիարդ դոտացիա է տրվել, 9 միլիարդը Երևան, 12 թվականին 39 միլիարդ, 10 միլիարդը Երևան, այս բյուջեով 44 միլիարդ 69 միլիոն դոտացիայից 12 միլիարդ 268 միլիոնը գնում է Երևան։ Ավելին, շինարական ուրիշ ծրագրերով, ասենք օրինակ 2 միլիարդ դրամ տրվում է 4 կարգի վթարային շենքերի համար։ Եվ ես հարց եմ տալիս, ասում եմ 2 տարի այս, ասում եմ Վանաձորում 84 վթարային շենք կա, ոչ թե 4-րդ հարթեն 67-րդ հա, մարդիկ վախենում են մեջը ապրեն, ինչ պետք ա անենք, ասում են դե գումարներ չկա, խնդիր չկա, բայց ինչքան գումար կա, գիտես, գումարը հավասարապես բաշխենք, և իմ բյուջեի առաջարկներից մեկը
Վանաձորում այդ 84 շենքերից ամենածայրահեղ վատ վիճակում գտնվող շենքի համար ես առաջարկում եմ ամրացման գումար տվեք։ Նվազեցրեք այն մյուս տեղերից, տվեք նաև մեր քաղաքին, որովհետև այս ձևով բաշխել ռեսուրսներն ու ասել, որ մենք արդարության բոլոր սկզբունքները պահպանել ենք, ես չեմ կարծում, որ դա արդար է։ Մյուսը, ես ամեն տարի խոսում եմ Հարավ-Կովկասյան երկաթուղում տրամադրված սուբսիդիաների մասին։ Մենք ունենք ընկած պայմանագիր, որով ընկերությունը մասնավոր գործում է, վնասներ է առաջացնում գործնեության արդյունքում, այդ վնասները բյուջեից մենք հատուցում ենք։ Հիմա 2011 թվականին 167 միլիոնը է վնաս տվել, այդքան ենք տվել, 12 թվականին 155 միլիոնի, 13 թվականին 328 միլիոնի, 14 թվականին 536 միլիոնի, այս տարի էլ 496 միլիոն դրամ մենք փոխհատուցելու ենք Հարավ-Կովկասյան երկաթուղու վնասները։ Բայց քան մենք այս հարցի մասին խոսում ենք, մենք չենք նայում, ստուգենք, տեսնենք այդ աուդիտը ոնց է անցկացվում, այդ ոնց են այդ վնասները կրում։ Ասենք այդ վնասները կրելն էր, մենք կկրեինք, եթե մենք պետք է կրենք դրա վնասը, ինչի ենք տվել կոնցեսիոն պայմանագրով այլ ընկերության։ Մենք կրենք, մենք էլ մեր բյուջեից վճարենք, իմաստը որն է։ Ես պատասխանում եմ դիմել վերահսկիչ պալատ, որպեսզի այս խնդրով կոնկրետ ուսումնասիրությունները իրականացվեն և պարզենք, թե ինչա տեղի ունեցել։ Բյուջեում ուրեմն մի կետ կա, որտեղ նշված է, որ ՎՏԲ բանկի, ԽՆԱ-ի բանկի ավանդների գումարները, որը որ մինչ օրս ռուբլու փոխհատուցման բանով տրվել է, համարվում է մարված։ Հարց է առաջանում։ Ես երկու տարի ասում եմ ժողովուրդ, եթե ավանդի գումարը մենք փոխհատուցում ենք, ուրեմն մարդը եթե մահացավ, պետք է իր ժառանգը ստանա։ Ինձ ասում են, ոչ, պարոն Մարոյան, մենք չենք փոխհատուցում։ Դա սոցիալական ծրագիր է։ Մենք ուղղակի սոցիալական ծրագրով իրան գումար ենք տալի։ Եթե մենք փոխհատուցենք, դուք ճիշտ եք ասում, ժառանգը պետք է ստանար։ Իրավական առումով բնականաբար նման բան չկա։ Դա փոխհատուցում պետք է լիներ և պետք է ժառանգ է ստանար, ոչ թե մարդը մահանա, հերթում կանգնացնեն, ասեն, «Սյո, ձեր հերթը չհասավ, հաջորդին տվեք այդ գումարը»։ Հիմա բյուջեում կետ կա, գրված է, ավանդների ումոր գումարը տրվել է, համարվում է մարված։ Իսկ պարտավորությունը պետությունը համարում է մարված։ Եթե պետությունը պարտավորությունը համարում է մարված, ուրեմն դա ժառանգաբար փոխանցվող է, ուրեմն պետք է ժառանգները ստանային մահանալու պարագայում։ Սա լուրջ հարց է, որ 2.5 տարի է բարձրացնում եմ, անդադար ասում եմ, ասում են, չէ, դուք ճիշտ եք, բայց եթե դա լիներ փոխհատուցում, բայց սա փոխհատուցում չի, սա սոցիալական ծրագիր է։ Պաստորեն բյուջեի նախագծից մեր պարզվում է, որ սա սոցիալական ծրագիր չի։ Դա եղել է փոխհատուցում, ու մինչ օրս 7000 մարդ մահացել է, այս մարդկանց տվյալները կասեցվել է և այս մարդկանց գումարները չեն տրվել, նրանց ժառանգները գումարները չեն ստացել։ Սա էլ ուղղակի գիտություն ասեմ, թե այս ընթացքում ինչ է պարզվել։ Հիմա բյուջեի հետ կապված ես ունեմ մի շարք առաջարկներ։ Դրանք կրում են և համապետական բնույթ, և տեղական բնույթ, որպես մեծամասնական ընտրակարգով ընտրված պատգամավոր։ Ինչպես միշտ, ես իմ քվեարկությունները պայմանավորում եմ իմ առաջարկների քննարկման արդյունքներով։ Այսինքն, կա առաջարկներ, կան առաջարկների հետ կապված պատասխաններ, որքանով որ այդ պատասխանները կլինեն բավարար, այսինքն, եթե ինչ-որ կարևոր բան արվի այն ընտրատարածքի համար կամ այն իմ առաջարկների համար, որոնք ես ներկայացրել եմ, ես միշտ իմ հիմնավորումներով ես ներկայացրել եմ, թե ինչ է արվել, ինչի համար է արվել և գումարների վերաբաշխման արդյունքում ես իմ մեկ ձայնը քվեարկել եմ կողմ։ Եվ նույնպես, այս տարի նույնպես իմ սկզբունքը չի փոխվել, ես ըստ էության ինձ համարում եմ սկզբունքային մարդ և շարունակելու եմ նույն կերպով էլ գործել։ Ես որևէ խնդիր այս առումով չեմ տեսնում։ Բնականաբար քննադատություններ լինում են, բայց դա հարցի, ինչպես ասում են, չորրորդական կողմն է, որովհետև ես չեմ տեսել, որ ասենք Միացյալ Նահանգների Սենատում Մասաչուսեթսի սենատորը խոսի Կալիֆորնիայի հարցերով, ում որտեղից ընտրել ուղարկել են, այդ մարդները այդտեղի պատգամն են ներկայացնում։ Հիմա ես իմ ընտրողների պատգամն եմ ներկայացնում, ոչինչ անձնական չկա։ Կրկնում եմ, բյուջեի հետ կապված սա եղածը պահպանելու բյուջե, որևէ ահասարսուր բան չկա, ուղղակի զարգացման բյուջե պահանջելու համար պետք է զարգացման ուղված բարեփոխումներ իրականացվեն։ Երբ որ զարգացման ուղված բարեփոխումներ չեն իրականացվում, տարվա վերջին պահանջել կառավարությունից զարգացման բյուջե, դա ուղղակի աբսուրդ է։ Դրա համար 15 թվականին հուսով եմ մենք խորհրդանով նաև քաղաքական ուժերը, կառավարությունը, բոլորս կլցվենք բարեփոխումներին, որ հետո 15 թվականի նոյեմբեր ամսին կառավարությունից պահանջենք զարգացման բյուջե։ Եթե ամեն ինչ շարունակվի այնպես, ինչպես որ կա, 16 թվականի բյուջեն էլ կլինի այս բյուջեի նման եղածը փորձել պահպանելու բյուջե։ Շնորհակալություն։